Պարոն Խաչատրյան կրթության և գիտության նախարարը շրջաբերական նամակով դիմել է մարզպետներին և Երևանի քաղաքապետին, առաջարկելով ուսումնական տարվա մեկնարկի ընթացքում ձեռնարկել համապատասխան քայլեր հանրային դժգոհություն հարուցող երևույթները դպրոցներում բացառելու ուղղությամբ։ Ինչ խնդիրներ մենք ունենք, հա, դպրոցներում, այսինքն ինչի վրա պետք է ուշադրություն դարձվի, ինչի վրա պետք է շեշտադրում արվի։ Այս շրջաբերականները որպես կանոն տարվա մեջ 4 անգամ լինում են, մեկը սեպտեմբերի 1-ին ընդառաջ, մյուսը ուսուցիչների տոներից առաջ, մյուսը մարտի 8-ից առաջ եւ մի հատ էլ վերջին զանգից առաջ, այսինքն մոտավորապես 4 այդպիսի շրջաբերական դրամահավաքներին վերաբերող միշտ լինում են։ Իհարկե ինքը շրջաբերականը նորմալ է, ես միանգամայն դրական եմ համարում այդպիսի շրջաբերականը, բայց չեմ կարծում, որ այդ շրջաբերականներով մենք այս խնդիրը լուծում ենք։ Օրինակի համար տեսեք, անցած տարի էլ, անցած ուսումնական տարում մի քանի շրջաբերական եղավ, եւ ես շատ կուզենայի, որ ուսումնական տարվա ավարտից հետո նախարարությունը որոշակի հաշվետվություն տար, թե ի վերջո ինչ եղավ այդ շրջաբերականների արդյունքում, արդյոք բացահայտվեցին դեպքեր, արդյոք խնդիրը կա, արդյոք ինչ արվեց, որպեսզի այս տարի չկրկնվի, որտեւ եթե անդադ նույն բանը ասում ենք, նշանակում է մենք ոչինչ չենք անում իրավիճակը փոխելու համար։ Տեսեք, օրինակ անցած ուսումնական տարվա վերջին Transparency International կազմակերպության հայաստանյան գրասենյակը նույնիսկ հրապարակեց դպրոցների կոնկրետ անուններ, հա, որտեղից ստացվել էին այդպիսի ահազանգեր դրամահավաքների։ Հետո վերջում պարզվեց, որ դա ծնողների կամքով է, եւ նույնիսկ ծնողները ասել էին մեզ հանգիստ թողեք, թողեք նշենք մեր վերջին զանգը։ Այստեղ իհարկե, եթե խորը նայենք այս հարցին, այս իրավիճակի հիմնական պատճառն այն է, որ մեր դպրոցների ֆինանսավորումը շատ ցածր է, մեր տնօրենների եւ ուսուցիչների աշխատավարձը շատ ցածր է, եւ այդ գումարը, որ կա, հա, պետք է ինչ-որ ձևով փոխհատուցվի։ Այսինքն, եթե մարդուն անհրաժեշտ է ապրելու համար որոշակի գումար, դու այդ գումարի կեսի կեսն ես տալիս, միշտ պետք են լրացուցիչ ռեսուրսներ, որով ինքը կարողանա այդ խնդիրը լուծել։ Այս իմաստով դրամահավաքությունը ինքը նորմալ է, որտեղ դրամահավաքություն անում են բարեգործական կազմակերպություններ, կրթական կազմակերպություններ, բայց ինչի Հայաստանում խնդիրը է սա, որովհետև կա որոշակի անվստահություն դպրոցների նկատմամբ, որը նաև արդյունք է երկրում ընդհանուր անվստահության մթնոլորտի։ Տեսեք, օրինակ, հետաքրքիր բան ասեմ, Հայաստանի շատ գյուղերում, երբ որ մարդ է մահանում, բոլոր ընտանիքները որոշակի գումար են հավաքում, դրամահավաք է լինում, այդ հանգուցալի ընտանիքի անդամներին են տալիս։ Բայց այդ նույն գյուղում, եթե դպրոցում մի որևէ ծայրահեղ խնդիր է պետք լուծել, եւ դպրոցի բյուջեն չի հերիքում, երբ որ տնօրենը գյուղացիներից խնդրում է, ասենք, օրինակ 100-200 դրամ նվիրաբերել դպրոցին, որպեսզի իրենց երեխաների համար կարևոր մի հարց լուծվի, դու տեսնում ես, որ այդ նույն գյուղացին, որը 500 դրամ տալիս է հանգուցալի համար, չի տալիս 200 դրամ իր անձնական երեխայի դպրոցի համար։ Հիմա առաջին հայացքից աբսուրդ է, չէ՞, ինչի ենք մենք հանգուցալի հանդեպ մեր ֆինանսական պարտ կատարում, բայց ասենք մեր երեխայի կրթության հարցում պատրաստ չենք գումար տալ։ Պատճառը մեկն է, անվստահություն, այսինքն հասարակությունը, համայնքը մտածում է, որ եթե ես այդ գումարը տամ, այդ գումարը գնալու է տնօրենի կերպանը, այդ գումարը յուրացվելու է, անկախ այն բանից, այդպես լինելու է թե չէ, բայց այդ կարծրատիպը արդեն կա։ Ամեն դեպքում առանց հիմքերի չի լինում, չէ՞, ոչ մի բան, այսինքն կարելի հետևություն անել, որ առանց հիմքի անվստահություն չկա։ Բնականաբար, բայց այստեղ մի ցավալի բան ասեմ, շատ հաճախ այս դրամահավաքի հետ կապված նույնիսկ այն դպրոցները, որոնք արծարծվում են, դրանք շատ հաճախ մենք այն դպրոցներին չենք բացահայտում, որտեղ խնդիրը կա, այսինքն կան դպրոցներ, որոնք բավական վարպետացած են այս հարցում, եւ դրամահավաքությունը այնպիսի բան է, որ շատ հաճախ կարող է տեղ ունենալ աննկատ, լուր փոխհամաձայնությամբ, լուր համաձայնությամբ,
եւ շատ դժվար է նախարարության համար բռնել այդ մարդկանց, հա։ Եվ ես նայում եմ շատ հաճախ այն դեպքերն էլ, որ արձանագրվում են, հաճախ դրանք այսպես թույլ խոցելի օղակներում են լինում, բայց այստեղ էլ կա վարպետություն արդեն, կան դպրոցներ, որտեղ այնպիսի միջավայր է, որ ոչ ոք ռիսկ չի անում բողոքի, կամ եթե 1-2-ը բողոքում են, իրանց սկսում են հալածել եւ արդեն ստիպված երեխային տեղափոխում այդ դպրոցից։ Այսինքն շատ դժվար է այդ երևույթը նախարարության համար, եթե նույնիսկ կա այդ կամքը դա բացահայտել եւ արմատախիլ անել, շատ դժվար է դա անել, որտեղ արդեն կան, այսպես ասած, որոշակի տեխնոլոգիաներ, դրանց մեջ վարպետացած մարդիկ, որոնք շատ աննկատ գեղեցիկ ձևերով այդ ամեն ինչը անում են։ Ես օրինակ ինչ եմ մտածում, որ մեր նախարարության հիմնական խնդիրներից մեկը պետք է լինի այն, որ պետք է շատ մեծ ջանք թափել, որպեսզի արժանավոր եւ լավագույն մարդիկ դառնան դպրոցների տնօրեն, որովհետեւ ցանկացած արատավոր երևույթի դեմ պայքարի լավագույն ձևերից մեկն է, դա է, այսինքն նպաստել, որ մարդիկ դառնան տնօրեն, ովքեր պատրաստ են հանուն երեխաների ամբասիր աշխատել։ Եթե դա չանենք, գիտեք, շատ դժվար է Երևանում նստած վերահսկելը։ Նույնիսկ եթե բռնում ես մարդկանց, հա, ինքը միշտ վերում է ծնողների մի խումբ, որը ասում է, մենք կամավոր ենք արել այդ ամեն ինչը, եւ դու ստիպված ես նահանջել։ Տեսեք, դուք ասում եք, որ կարող է եւ նախարարությունը ցանկություն ունի կամ քունի, ամեն դեպքում դուք այս գործողությունների մեջ կամք եք տեսնում, մեծ ցանկության զգացողություն եք տեսնում, թե համենայն դեպս զրպական բնույթ է կրում այս ամենը։ Ես ճիշտն ասած առանձնապես մեծ կամք չեմ տեսնում, սա ուղղակի այդպես ավանդույթ է։ Այո, սա որոշակի այսպես ապահովելու խնդիր է, որ տեսեք, մենք մեր կողմից հայտարարել ենք, որ անթույլատրելի է։ Նույնը, եթե դուք գնաք դպրոցներ, դպրոցների պատին փակցված է, որ դրամահավաքը անթույլատրելի է։ Այսինքն այդ ապահովագրող քայլերը եւ նախարարությունն անում եւ դպրոցներն անում, բայց այդ process-ները այսպես ծածուկ գինում են, հա, այսինքն մենք բացահայտ ցույց ենք տալիս, որ դա անթույլատրելի է, բայց այդ process-ները գինում են, եւ իմ ասած այն է, որ այդ process-ները օբյեկտիվորեն են գինում, օբյեկտիվորեն են գինում, որովհետև դպրոցների ֆինանսավորումը ցածր է, մեկ, եւ երկրորդը, մենք շատ վատ ենք աշխատում այն ուղղությամբ, որպեսզի տնորենների սերնդափոխությունը Հայաստանում լավ տեղի ունենա, որպեսզի մեր տնորենների հաջորդ սերունդը, նոր սերունդը ավելի լավը լինի, քան նախորդը։ Պատկերացնենք, կառավարությունը համապատասխան ֆինանսական աջակցություն ցուցաբերում է, հա, դպրոցներին։ Ֆինանսական խնդիրը բացառում ենք, տեսնում ենք նորմալ սերնդափոխություն, դպրոցներում ղեկավարում են երիտասարդ կադրեր, ըստ ձեզ այդ դեպքում հնարավոր է բացառել այս արատավոր երևույթը։ Չէ, ընդհանրապես ես նաև ասեմ, որ դրամահավաքը ինքնին նորմալ երևույթ է, այստեղ խնդիրը ոչ թե դրամահավաքն է, այլ պարտադրական դրամահավաքը, եւ երկրորդը դրամահավաքը, որը չի մտնում դպրոցի բյուջե, այսինքն շրջանցում է բյուջեն եւ այդպես թղթի վրա, տետրի վրա գրելով, հա, այս սրա մասին է, թե չէ ես օրինակ անձամբ շատ ողջունում եմ այն ծնողներին, ովքեր կամավոր գումար են նվիրաբերում իրենց դպրոցին, որտեղ մեզ համար ազգային անվտանգության խնդիրը մեր պետական դպրոցները լավ պահելը, որովհետև ես իհարկե ողջունում եմ մասնավոր կրթական համակարգը, բայց ցանկացած երկրում, եթե դու պետական դպրոցական համակարգդ վատ է եղավ, մասնավոր դպրոցները քեզ առանձնապես չեն փրկի, հա։ Այս իմաստով ես համարում եմ, որ եթե մեր դպրոցների ֆինանսավորումը լավանա, տնորենների նոր սերունդը ավելի լավը լինի, ես կարծում եմ, որ այս երևույթները հաստատ կնվազեն, որովհետև այսօր էլ մենք ունենք շատ տնորեններ, որոնք իրենց համար, իրենց արժանապատվությունի ցածր են համարում տնորեններից գումար հավաքելը, հատկապես ասեմ ձեզ, գյուղական շատ համայնքներում դա նույնիսկ անհնար է, անհնար է, ես գիտեմ գյուղական շատ դպրոցներ, որ շատ դժվար է համայնքից փող հավաքելը, որտեվ ինչու չեն դա։
չեն տալիս մի քանի պատճառով։ Նախ անապահով են մեծ մասը, երկրորդը անվստահություն կա, երրորդը գյուղերում շատ հաճախ մարդիկ արմատական են տրամադրված, ինչի համար դամ։ Տեսեք, եթե հա կառավարությունը հաշվարկել է եւ ֆիքսված X գումարը հատկացրել է, կարելի է ենթադրել, որ այդ դպրոցին իրականում այդքան գումար է հարկավոր, ինչու կողքից կազմակերպել դրամահավաք։ Շատ լավ հարց տվեցիք, բայց մի քիչ այլ թեմայի ենք գնում։ Ցավոք սրտի, Հայաստանում չկա այդպիսի հաշվարկ, թե ինչքան է նստում մեկ աշակերտի նորմալ կրթությունը։ Այսինքն, իհարկե որոշակի գումար տրվում է, բայց դա այսպես ասած, ինչքան որ բյուջեին փող ունենք, մոտավորապես այդքան ենք տալիս։ Այն գումարը, որ տրվում է, հաստատ դա չի։ Եվ տեսեք, եթե մենք նայում ենք մասնավոր դպրոցների վարձը, հա, ամենաեժան մասնավոր դպրոցները այսօր Հայաստանում 300-400 հազար են տարեկան։ Իսկ պետությունը Հայաստանում մեկ աշակերտին տալիս է 120 հազարի կարգի գումար, մի քիչ էլ իհարկե պահպանման ծախսերը, եթե հավելենք։ Այսինքն ակնհայտ է, որ մասնավոր սեկտորի փորձն էլ ցույց է տալիս, որ մեկ աշակերտի կրթությունը առնվազն պետք է 300-400 հազարի կարգի լինի։ Մենք այդ գումարը չենք տալիս։